Oğlum bakarsan hamurun iki kadar kesik. Oğlum papa kutsan, oğlum hiç. Kesin gidip karnı asıl asıl kesin ki kına böyle su karnı asıl. Ya hanım popo kutsan, çöp tatlısı bu. İlk ola çıktı mı değil mi? Hanım popo kutsan. Hayastan ya pagan iş kesek kesin mi? Oo, amin aşağıda yesek girecek. O bir tam bir iş kalıyor. Konkret. Sıravdan olsun girerse hep kesek kesin. Şat hangisi? Çitesek, hırsla bana. Şamadaki inşaatı neyi pastır hamur kalıyor. Elukha kalk asıl bir hamur kalıyor. Բայց լուսանով զբաղվել եմ վստահված անձերի աշխատանքի պարգևելու, կոորդինացնելու։ Այսօր դեռ բան չեմ զբաղվել, առանձնապես էլ երկու ժամ զբաղվեցի վստահված անձերի։ Շատերսին եմ պատրաստել մեր վստահված անձերը։ Անհրաժեշտ ներսում բանից։ Հա, այդ էր, հիմա էլ եթամ տեսնեք ինչ կարող։ Իսկ այսօր ընթացքում ինչ որ խախտումների ահազանգեր ստացել է ձեր մոտ։ Դարավոցան կապարի ստորի զանգեցի, չգիտեմ ինչ ակատարում է խախտում վստահված անձին բռնե հանել են։ Հետո պարզվեց, որ կարելի է չէր իմանում հանձնաժողովի ժողովի նախագահը մինչև եկած վստահված անձ կարող է լինել։ Հետո ասես խառնել եմ ազատականն ու ազատությունը չգիտեմ։ Հետո այսօր քաղաքը մալա չէ մտածել դրա բանը մեր վստահված անձի անել են։ Չգիտեմ իրանց ասեմ դա տեղամասից է միտում է դա թե չիմացության արդյունք այն չէ կարող։ Ես բանի չեմ կարող, որ միտում լեր կասեմ միտում, չեմ կարող ասեմ, ուրեմն չեմ կարող ասեմ։ Իսկ կապանում 3-ին չէ, 3-ը չէ, ոնց որ կապանում էլ հա 3-ը չէ, մենք շտաբում մենք կծնում ենք, հետևից գալի փոկում են, այնտեղ մի հատ աղջիկա դեռ դուրս է գալիս այդ ընկերը, հետո դրա փախնում են, գիտեմ ինչ միլիցիան իբր չի կարող բռնի ես։ Կապանում է թերապես վերջին 3-4 օրը ամենը պատրում են, որ մեն Նիկոլը մտեր, ամենը բոլորին թե Նիկոլը կախված է ստոլբեքի, Նիկոլը կախված է տների բալկոններից, Նիկոլը կախված էր կտուրներից, ու նկատել եմ նկարել իրա։ Հա, այդ Նեն ձեր հանդեպ այդպեսի դարձել։ Դու կապանում ենք մերը գիտեն։ Մերը գիտեն։ Քաշքեր են այն կարծեմ Հայաստանի շտաբում։ Շուրերը նորից զանել են դեպրեսիան ու դարձել։ Դարձել։ Իսկ այս պայմաններում ես մտնոլորտում ինչ եք կարծում ամեն դեպքում արդարություն կլինի թե էլի ընտրակապումները տրակերցիքները Այդ պոկետ մենք հայրենիք եք եկի փրկենք մենք հիմա Ալիևի դեմ եք քրատում այսի խրամատա Ժողովրդի մի զգալի բաս ապուշա չի հասկանում է ապուշա թոտեց ապուշել բնա ես որ կպարտավոր չէ պես 60 տարեկան կրոջ է սովորացնել որ սա խրամատա սա խրամատա սա առաջնակից է սա ռազմաճակատի գիծ է ուրիշ բան չի սա Ինչ եք ակնկալում, պարոն Բագրատյան։ Մի բրդրում ուզում այս երկիրը բարի տա, ծախել է ինքը։ Չտեսակ ինչ ոնց էր իրան պարոն, հարցադրումներ ժամանակ։ Խոսք ուներ խոսելու, սա ռազմաճակատի գիծա։ Ինչ կլինի, ինչ է, արդյունք։ Նա աղջիկ ջան, ես պատրաստ եմ, մի պատրաստ հաղթել ենք, երկրորդում թույլ չտվեցին մասնակցենք, երրորդում նորից հաղթել, որտեղ մասնակցել եմ հաղթել։ Սա պատրաստ եմ, ես պատրաստ եմ հաղթել։ Դուք պարտող տեսակ չունեք։
Ինչպես եք անցկացնելու այսօր օրը։ Ինչ ասեմ, գրավ շատ դնամ ինչ դուրեր կան զանգը, հեսա սաղ օրը հետ է։ Իրա դուրը դրը անջատելու դրը զանգը դնա թաթը։ Ես ինչ ասեմ, ինչ կան։ Դրանք դեռ ինչ արել։ Լավ բանի համար չի զանգ։ Լավ։ Ապա զանգ, լավ է, լավ է։